Ինչքանով որ տեղյակ եմ, հարգելի բարեկամներ, Ազգային անվտանգության ծառայության Շիրակի մարզային վարչության պետ Կամո Ներսիսյանի տան պատին խփված է Արարատ լեռան նկարը։ Հիմա առաջանում է հարց. Ներսիսյան Կամո, մարդ, ով տարիներ շարունակ, ում աչքի առաջ, տարիներ շարունակ Շիրակի մարզում, մասնավորապես Ախուրյան համայնքում, ուզում եմ ուղղակի հիշեցնեմ, որ Ախուրյան համայնքի ղեկավարի տեղակալը այս անձնավորության եղբայրն է, տեղի են ունեցել բազմաթիվ հանցագործություններ։ Հիմա հարց Ներսիսյան Կամոյին. դու ազատելու ես զբաղեցրածդ պաշտոնը, թե ի սոլիդարություն Հայաստանի կառավարության, Հայաստանի վարչապետի վարած ավանտյուրիստական, հանցավոր, ես կասեի սրբապիղծ արտաքին քաղաքականությանը, փոխելու ես տանդ ֆասադը։